Ia cortii
Բարև ձեզ հարգելի ներկաներ, հյուրեր, գուգարած թեմի առաջնորդ, գերաշնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյան, հարգարժան փոխմարսպետ, համայնքի ղեկավար, վարչական ղեկավարներ, նահատակված զինվորների, ծնողներ, հարազատներ. Այսօր պատմական օր է. Կոգեղատեսիլ ալպիական մակրամաքուր սարերի ստորոտին իր զորավոր ծնունդն է ազդարարում հերթական մի սրբավայր, որը փոխարինելու է եկել իր հավերժական ներկայությամբ քո անմահացած զավակին, հերոս Գագիկ Խաչատրյանին, առաջնորդվել դեպի սրբավայր ու լցվել նրա ծննդի վկայության լույսով, ցանկացած սպիտակցու սուր պարտքը լինելուց բացի մեծագույն երջանկություն է։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երգինս եւ երգրի, ըսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոս պարտաբանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզի չարեն, զի քոյ արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս ամեն։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչես ու գնգագեցո եւ ողորմյա, օրհնություն եւ փառք օր եւ օրդվո եւ օգնի սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Կատարա իստեզ ես անպտության իմուն գնացի, գիտեր ուսացա եմ մի եղեց իվանդ, որ ծիազիս տեր և կնյազիս, որ ծիազեր եք ամունս իմ և սիրտ իմ, զովորմություն կոտեր առաջի աչացի մոց, և աջո եղեց ճշմարտության խուն, ոչ նշտաց ես ատորս տանդրած, և ընդանորես ոչ պտից, ատեցի ես ժողովս չալիած, և ընդան բարիշտս ես ոչ նստաց, լվացի ծրկությամը ձերս իմ և շուրջ եղև սեղանով կողտեր, լսերին ձայնոր պությանքով և պատմել զամենայիս կանչելիս կով, տեր սիրես վայրչություն տանքով և ստերի արգի պարածքոց, մի կորուսանել ընդան բարիշտը զանսնին և մի արյունահեղը սկյանսին, ոտի ձերեցի մոց յուրիանց ամրունթյան են և աչնոցալի է կաշարով, ես անպծությանիմ ու գնացի փրկիազիստեր և որ միայինց, ոտ իմ կացե հողության հեկեղեցիս մեծը սորդնեցից ստեր, պարքոր և որդվո և ոգվի սրպո, այժմ և միշտ և հավիթյանս հավիտենից ամեն։ Ալելույա, ալելույա, հաճեցավ Տերն երկիրքո և դարձու Ձերս գերությունա գողպա։ Ալելույա, հոհորդի, հաղություն ամենեցում և ընդհոգ պույտքում երկյուղացությամ լվարոգ սրպո ավետարանիս Իսուսի Քրիստոսի, որս թովանու արքես Տեր Աստված մեր բրոսխում է ասե աստված, վասն խաչելության տյարըն մերա Իսուսի Քրիստոսի, այն ժամ ետ զնայի ձերս նոցա, զի ի խաչ ելանից է, և նոքար յալտանեին զնա, և բարձյալ էր ինքնինս խաչապայտն, և ելաներ ի տեղին, որ անվանյալ էր Գագաթեմ, և կոչ յուր եբրայեցերեն Գողգոթա, ուր և ի խաչ իսքանին զնա, և ընմա երկուս և սայլս աստի և անտի, և ի միջի ըս Իսուս, գրյաց և տաղթակ մի պիղատոս, և եդիվեր խաչին և էր գրյալ Իսուս նազովրեցի, թակավոր հրեից, զայն տաղթակ ընթերցան բազում գի հրեից, զիմոտերի քաղաք անդր տեղին,
Եվ խաչեցավն Հիսուս, եւ էր գրյալ եբրայեցերեն, դաղմատերեն եւ հունարեն, ասեն ծվիղադոս ըսքանը պետքն հրեից, մի գրեր թագավոր հրեից, այլ թեն ասաց թագավոր եմ հրեից, պատասխանի ետ պիղատոս, զորինչ գրեցի գրեցի։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր Աստված մեր, դու պատվիրեցեր մեզ եւ ասացեր, մի հերկրպագեք ամենայն զարդ նորա, եւ մի երկրի եւ որիսմա եւ մի առեք ձեզ Աստվածս ձեռագործս, եւ արդ մենք ծարայիս քո, եւ ավատացիալսի քեզ արարակս խաչն զայս, ոչ ըս նույթ սորա պաշտելով, եւ ոչ զաստված ձեռագործս անվանելով, այլ արարակս նշան սուրբ խաչի քո, որուն վերա տարածե թերս բազուկ քո, միածին որդի Տեր մեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս, ուրեմն ընկալսայի ձեռած մերոց, եւ օրդնյա եւ սրբյա սա լինել արժանի եւ կոչել Աստվածային նշան եւ պատճառ երկրպագության, համագոհ իշխանությանն հոր եւ օրդկո եւ օգնին սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, կաղություն ամենեցուն եւ ընդհոգվույթ քո, Աստուծո երգիր պակեսցուն առաջի քո դե, որ տարածեցես աշխարհաստեղծ եւ զանարած բազուկ քո, ի վերա փրկավետ խաչին, եւ եղել զարյուն քո սուրբ կեցուցանելս վտարանդյալսի ծառայութեն է մահու, դու նույնին ինքնին Տեր մեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս, առաքյա շնորհս ամենազոր եւ բարձյալ բազկի քո իմեզ, զիարյալ սրբալույս մերոնս, որի սրբատուր եւ առատաբաշ պարգեված սուրբ օգնույթ, հերցուկ ի վերա խաչիս այսօրի քանուն ամենասուրբ երրորդությանը, զիարասեր զորություն ամենասուրբ խաչին, ի պահպանություն անձած մերոց, ի պատճառ երկրպագության պաշտելի եւ երկրպագելի երիակ անձնավորության եւ միասվածությանն, հոր եւ օրդվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Orokelo ovno, Ichanelo metsazaynesh man vibartsants, Inmanutyun lusopayl manrazinya tsangizeli zashagets, Mishdernstein isurvenata. On yuta Սոփայլ մանրազինյաց անգիզելի զաշագեց, միշտ դեր նստեին իսուրվենատա։ Օրնություն է բարձունց, իչանելովի օրե օգնույն սրբով, որով առաքյակն արվեցան արմագան բաժագավ, եվ հրավիրեցի Otsi ev serpesi aknos tlotsoni surpneshonis ois neshona surpachis ev surp avetaranas ev serpalois mioronas Եվա վուրը շնորի վանվամ, օր եվ որդվո, եվ հոգվույն սրպո, այշմ եմ իշմ եմ հավիտ,
Oție sărpesi, scăgat astvațăin, surpneșanis. Ahais nășanav, surpăcivs, iev surpavetaranas, iev sărpaluis mioronas, Eva vorash nori vam vam or evortvo evok poin serpo aish me mishne avityan savetenits amen alleluya Ortnesi, Otsiev, Serpesi, Achiev, Ahiaktev, Sen, Surp, Astvatsai, Surp, Neshanis. Ahais, Neshanav, Surp, Hachiv, Siev, Surp, Avet, Aranavs, Եվ սրպալոյս մյորոնավս, Եվ ավորշ նորի վանվամ, Որ եվ որդվո, եվ հոգվույն սրպո, Այշ մի միշտ եվ ավիտյան սավիտենից, Ամեն, Alleluia, Alleluia, Alleluia. Ortnesi, Otsiev, Serpesi, Esbuinas, Tatsain, Surpneshanis. Ahais, Neshanav, Surp Hachivs, Yev Surp Avet Aranavs, Yev Surp Alois Mioronavs, Yev Avorash Nori Vamvam, Or Yev Ortvo, Yev Hokvoin Surpo, Այշ մի է միշտ եվ հավիտյանց, օրնություն եվ պարքոր եվ որդվո, եվ հոգվույն սրպո, Այշ մի է միշտ եվ հավիտյանց, Avitenits, Amen. Surp Hachiv esavachesu gesterzisov apergeses mezi megats, yev getsus eshnori vogormutyan yuro, amenakal der astvats mer getso der yev vogormya. Der vogormya, der vogormya, der vogormya. Pahpanich yev oy savadatselos Khristos astvats mer. Pahya, Pahpanya եւ Օրհնյա, զազգս Այո ձեր գեղեցին Հայաստանյաց, հավատացյալ եւ ուսացյալ ժողովուրդս, նաեւ տարածաշրջանը զայս, պաշտոնյան սորա եւս բնակիչն, ընդհովանյալ Սուրբ եւ Պատվական Խաչիվետ քոյի խաղաղության, հրգյա հերևելի եւ աներևույթ ճշնամուին արժանավորյալ գոյության փառավորելս Հայր եւ Զորքի եւս Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն, Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամքո,
որպես էր գինաս և էր գրի, ըսաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողնք մերոց պարտաբանած, և մի տանիր ըս մեզ ի փորձություն, այլ փրկյաս մեզ ի չարե, զիքո արքայություն և զորություն և փառք ավիդյանս, ամեն։ Ըս խաչքո հայտ առնե, ըս մարդ, մեծ արգով պարոն Նիկողոսյան, մեծ արգով պարոն Հովսեփյան, մեծ արգով պարոն Խեչումյան, շատ սիրելի պարոն Խաչատրյան, մարզային և համայնքային նաև ուժային կառույցների ներկայացուցիչներ, շատ սիրելի ծնողներ և ներկաներ, կարծեմ թե 7-րդ դարում գրված այս տողերը լավագույնս ներկայացնում են խաչը, ասելով, որ խաչը պատմում է խաչեցյալի մասին, և հայ ժողովուրդը ապրելով խաչի խորուրդը, կարծես թե դարձավ խաչակիր մի ժողովուրդ, ամենուրեք իր պայքարը մղելով իր ազատության համար, այն ազատության համար, որ Աստված ինքն էր տվել մարդուն ազատ ապրելու իրավունքը, և այդ է պատճառը, որ մարդը Աստծո ստեղծագործության մեջ տարբերվում էր մնացածից իր ազատ կամքով, ազնիշխան լինելով, և ազնիշխան լինելով հատկությամբ էր, որ առաջին անգամ հայկը պատերազմ հայտարարեց բելին, որովհետև բռնակալ բելը ցանկանում էր տիրել, ստրկացնել մի ժողովրդի, և այդտեղ է, որ աստվածային պատգամը ի կատար է ածում հայկը իր ազատության համար, և այդ պատճառով է, որ հայ ժողովուրդը միշտ էլ ձգտել է ազատ ապրելու, ազատ ստեղծագործելու և ազատ դավանելու իր հավատալիքները։ Մեր պատմությունը լի է նման դեպքերով, և ունեցել ենք վերերների շրջան, և ունեցել ենք վայրեշների շրջան, և ունեցել ենք խաչելություն, և դրան միշտ էլ հաջորդել է հաղթության շրջանը։ Խաչը հաղթանակի և միևնույն ժամանակ սիրո նշան է, այն անձը, ով որ ասում է, թե ինքը սիրում է իր երկիրը, սիրում է իր ծնողներին, սիրում է իր սրբությունները, սակայն զոհել կամ զոհաբերվել չի կարողանում այդ վսեմ գաղափարների համար, ուրեմն իր արտահայտած այդ բարձրագույն սերը իրական չէ, վավերական չէ, կեղծ է, որովհետև այդ արժեքները միշտ էլ զողողություն են պահանջում։ Խաչը զգզբնավորվեց պարսկական տիրապետության շրջանում, և չարագործներին խաչ էին բարձրացնում ի պատիժ իրենց գործած հանցանքների համար, սակայն առաջին դարում պարսկական տիրապետությունից անցավ հռոմեական կայսրություն, և այնտեղ էլ խաչվեց մեր Տեր Իսուս Քրիստոսը, որպեսզի ցույց տար մեր փրկության ճանապարհը, և մեր հերոս նահատակ տղաները, հասկանալով խաչի խորուրդը և ճիշտ ճանապարհը, նմանվեցին Քրիստոսին, այսինքն խաչապայտը իրենց ուսը վերցրած բարձրացան հայկական Գողգոթան, և հայոց Գողգոթայի զոհասեղանի վրա դրեցին իրենց ամենաթանգը, կյանքը, որպեսզի մենք ամենքս կյանք ունենանք, իրենք դարձան են մեր բոլորի պաշտպանը, վահանը, և թշնամու կողմից արձակված գնդակը,
Իրենք իրենց կրծքով ծածկեցին, որպեսզի մենք ամենքս այստեղ կյանք ունենանք։ Այս է իսկական խորհուրդը Խաչի, եւ հայ ժողովուրդը, հատկապես մեր հերոս նահատակները ճիշտ ընկալեցին Խաչի խորհուրդը։ Զոհեցին իրենց, որպեսզի մենք այստեղ ամենքս կյանք ունենանք։ Հետևաբար մենք էլ պարտավոր ենք, որպեսզի իրենց համար աղոթներ բարձրացնել, աղոթատներ կառուցել, խաչքարեր դնել, որպեսզի հիշվեն նրանց անունները երկնքի արքայության մեջ, որպեսզի նրանք էլ ոչ միայն իրենց ֆիզիկական կյանքով, ոչ միայն կարողացան պահել, պաշտպանել եւ տեր կանգնել այս երկրին, այլ նաեւ հիմա երկնքից աներևույթ շնամու կողմից արձակված նետերը իրենց աղոթներով իջիկ դարձնեն, բեկանեն այդ բոլոր չար ուժերի հարձակումները։ Այս պահին, ինչ էլ որ ասենք մեր հերոս նահատակ տղաների համար, կարծեմ որ քիչ է լինելու։ Իրենց կատարած սխրանքների համար, իրենց կատարած հերոսագործությունների համար, բայց եկեղեցին մի եզրաբանություն ունի, այդ եզրը օգտագործելով կարծես թե տալիս է նրանց լավագույն պատասխանը, նրանց անվանելով նահատակներ, վկաներ, մարտիրոսներ, այսինքն նրանք այն անձինք են, ովքեր իրենց հավատքի եւ իրենց հայրենիքի համար իրենց կյանքն են տալիս եւ բաժնեկիցն են դառնում մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, այսինքն Քրիստոսի հետ սեղան են նստում երկնքի արքայության մեջ եւ Քրիստոսին գործակից են դառնում։ Կարծեմ թե չկա մի ժողովուրդ, որին այդպիսի մեծ պատիվ ընծայված լինի Քրիստոսին սեղանակից դառնալու, Քրիստոսին գործակից դառնալու։ Միայն հայ ժողովուրդն է, որ իր հերոսներին նման մեծ տիտղոսներ է տվել։ Թող Աստված մեր երկրին խաղաղություն բերի, մեր սահմաններին հաստատություն, մեր զինվորների բազկին ուժ և կարողականություն, եթե պետ լինի նորից և նորից պահեն, պաշտպանեն մեր Հայաստան աշխարհը։ Մեզ մնում է միայն ու միայն աղոթել մեր հերոս նահատակների համար, աղոթենք, որպեսզի նրանց երկնքի արքայությունում լույս օթևանների բաժին դառնան, եւ իրենք էլ աղոթեն նախ Հայաստան աշխարհի համար, հայ զինվորի համար, Արցախի համար, որովհետև այսօր ամենաշատ կարիքը Արցախում բնակվող մեր ժողովուրդը ունեն, որովհետև գոյութենական կռիվ են տալիս իրենք այսօր։ Թող Աստու ամենասուրբ աչը Հովանի եւ Պահապան լինի մեզ ամենքիս, թող Աստված իր աներևույթ աչով օրհնի այս սրբատեղին, մատուրը, թող վեր խոյանա այս խաչը եւ բոլոր տեսակի չարիքները իջիկ դառնան այս տարածաշրջանից, եւ դուք էլ ամեն անգամ, երբ որ գաք այստեղ, աղոթ բարձրացնեք, աղոթ բարձրացրեք մեր անմազ զինվորների համար։ Թող Աստծո լույս օրհնությունը, Աստծո սերը, Աստծո օրհնությունը անպակաս լինի մեզանից ամենքիցս, եւ քիչ հետո, որ խաչը պիտի բարձրացվի եւ դրվի այս սրբատան գագաթին, մինչ այդ կարող եք գալ համբյուրել այս խաչը, համբյուրել, համբյուրելով այս խաչը համբյուրած կլնեք մեր հերոս նահատակ տղաների ճակատը։ Թող Տիրոջ այս սուրբ խաչը պահապան լինի մեզ ամենքիս այժմ եւ միշտ եւ ավիտյանս, ավիտենից, ամեն։ Oh,
երազի ներքիր հայրենի հոգսեր աչավ ույսըդ մեզ կարքարով երքիր երազի Կարքարոտ երկիր Ես մի բուրն եմ պավի Ես մի ծիլն եմ քո արդի Ես մի զարքն եմ քո բազկի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Անորոշության մեջ հայոց աշխարի վրա տրտմաթախից արևածագ էր իջել։ Մթնշաղի մեջ հուշկու լուրերը տնից տուն էին անցնում, փողոցից փողոց, դիրքից դիրք, գյուղից գյուղ։ Շուրջ 2 ամիս տևեց պատերազմը, և ինչպես, ինչ քնով, մի ողջ սերնդի, ընկան տղերքը, ընկան հազարավոր լույսեր, նրանք սովորական զոհեր կամ ննջեցյալներ չեն, այլ նահատակներ, որոնց հիշատակի առջև պետք է խոնարվեն ոչ միայն մեր ժամանակակիցները, այլև գալիք սերունդները, նրանց անունները պետք է փոխանցվեն գալիքին, որպեսի մեր սերունդները ոգու կրակ առնեն նրանց շիրիմներից, նրանց հիշատակից ու հերոսական կերպարից։ Հարգելի ներկաներ, եկեք 1 րոպե լրությամբ հարգենք Արցախյան պատերազմում հերոսաբար ընկած մեր անմահ հերոսների հիշատակը։ Ամառվա ջերմության մեջ անհուն թախից կա, ու սառնություն մեր հոգիների նման, այնքան ասելիք կա այս հպարտ լռության մեջ, սիրելի սպիտակցիներ, այսօր 44-օրյա պատերազմում անմահացած ժամկետային զինծառայող Գագիկ Վարուժանի Խաչատրյանի 23-ամյակն է, այսօր Գագիկի հարազատ ծննդավայրում ենք, հերոսի ծննդյան օրվա արթիվ, որովհետև մեր հերոսներն անմահ են, մեր հերոսներն ապրում են, և մենք այնպես պետք է նշենք նրանց բոլոր տարեդարձները, ինչպես կենդանության օրոք։ Խաղաղության մեջ ամենքի ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենիք պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ու հող, ապործանվախ հոգիներից հավաքվեցինք բանակ դարձանք, մեր անցյալի հերոսներին ժառանգեցինք մի երազանք, երկիրը սեր է հողեկյան։ Թե կրվի չգան, ու քո համույը չզգան, ածուկները դի, քո հաղթանակը սերպի, կներես դու ինձ մամ քո որդուն, ես խաղաղ երկնքով կգամ տուն, թող կրկի քեզ ընկերս հիմա, ու իմ կողմից թող քեզ ասի իմ մամ։
օրերից մինչև ներկա հիշողության կամուրջը կա փոխված դեմքեր զերունդ մի նոր որ իր կռիվն ունի այսօր կա սերու կյանք որի համար պիտի պայքար լինի համար ձերքեր որ նոր են ձենք բռնել չունեն անձավիք տանել մավան դեմ կյանքն է առավել Քե կռվի չգամ ու քո համույրը չզգամ արդյունքներդ միլ քո հաղթանակը ձերքին կներես դու ինձ մամ քո որդուն ես խաղաղ երկնքով կգամ տուն թող գրկի քեզ ընկերս հիմա ու իմ կողմից թող քեզ ասի իմա համպույրը կզգամ արդյունքները դի թող հաղթանակը սրբի հավատա դու ինձ մամ խովորդում ես խաղաղ երկնքով կգամ տուն պահապան քո աղոտքի շնորիվ ես անցա ոչ մի կյանքում կռիվ Դաժան պատերազմ մեծ է ցավը Կորուստներն անդառնալի, որոնք այլևս հավերժի ճամփորդներ են։ Հատուկ շնորհակալություն ձեզ, հերոսածին ծնողներ, որ դաստիարակել եք, կրթել եք հայրենանվեր զավակներ և ընծայել հայրենիքին։ Մեր երկնային Հոբելյարի, մեր Գագիկ Խաչատրյանի ծնողներ, Վարուժան Խաչատրյան, Սամար Պողոսյան, խորին շնորհակալությունս ձեզ, որ մեծացրել եք հայրենասեր, հայրենիքը մոր պես սիրող և պաշտող վեհ տղայի, խոնարվում եմ բոլոր հերոսածին ծնողների առջև։ Տղերքը զոհվեցին։ Զոհվեցին վաղվա և ապագայի համար, զոհվեցին, անմահացան, մնացին անմահ կարոտով լի մոր սրտում, սիրած աղջկա աչքերում, եղբոր վրեժի և հոր ցասումի մեջ, աշուն եկավ, պատերազ, բոլորը սկսեցին ատել 2020 թվականը, ու տխրությամբ դիմավորել ամեն աշուն, ու ես հասկացա, որ տղերքն էլ ծառից կախված մի տերև էին, որ գիտեին տերևաթափի մասին։ Ծառը կյանքն էր, տերևները տղաները, որ գնացին ննջելու հողի տակ։ Ուղղակի այդ աշունը պիտի չլիներ, բայց ուղղակիներ չեն լինում կյանքում։ Աշունը կանցնի, կգա նոր գարուն, ու երագույնով կշողան կրկին մեր դադի վանքը, Արցախն ու Շուշին, ու ամեն քայլափոխի կկառուցվեն եկեղեցիներ։ Ամեն այգու մեջ թաքուն կժպտա անմորուկը, ու սպիտակ աղավնին թևերը ազատ կթևածի, կճախրի դեպի խաղաղություն, ու կգան մի օր պոետներ այն, որ նոր թանաքով կգրեն գրքեր, մեր հաղթանակի ու հերոսների մասին, ու կգա
Ha, hastat kga. Kga ushatsats khaghutyunum er. Սարաչ իմ մայր, աղոտքի ձայն է քո իմ մտքում, ամեն մի փամփուշտից ինձ փրկում, լուր ես, հավատով սպասում, որ կամ, թե որ ընկնեմ ես, տեղնի մի եղբայրս, կբերի խաղաղ երկենք ես Հերոս տղերքը մեր, ել ամբարձունքն ի վեր, զոհվել չկա տղերք, կռվի ժամին, սա հայրենիքն է մեր, սուր փող ու հորով է, պիտի ծնկի կա թշնամի Այսօր սուրբ օր է, այսօր ծննդյան օրն է այն մարդու, ով իր կյանքը շատերի հետ տվեց, որ մենք ապրենք, ապրենք ու ապրեցնենք. Այսօր 44-օրյա պատերազմի հերոս Գագիկ Խաչատրյանը կդառնար 23 տարեկան. Շնորհավոր երկնային ծնունդդ, հերոս! Դրսում ժպտում է արևկա երկինքը, լուր տամպերը ջերմորեն գրկել են արեգակը, և պատմում են զարմանահրաշ պատմություններ, բնությունը դյութում է արեգնավար զարթոնք, հրաշափառ ամռան թովչանքով. Այսպիսի մի ժպտադեմ օր էր 2020 թվականի հուլիսի 13-ը. Մայր բնությունն իր զմրուխ թևերի տակ էր առել սպիտակ քաղաքը, իսկ Խաչատրյանների ընտանիքում անթաքույց տոն էր, ծնվել էր նրանց արուսավակը, ում կոչեցին Գագիկ։
Նրա սրտում թակավորում էր բարությունը։ Այո, նա հրեշտակ էր երկնքից եկած, անաղարթ հոգով, մաքուր էությամբ։ Գագիկը մեծացավ, սիրով հաճախում էր դպրոց, ընկերասեր էր, հայրենասեր, բազում երազանքներով։ Դպրոցն ավարտելուց հետո նա ընդունվում է Երևանի ազգային պոլիտեխնիկական համալսարան, սովորում է մեկ կիսամյակ և 2019 թվականի հունվարի 28-ին Հայոց բանակի օրը փառք ու պատվով մեկնում է Հայոց բանակ, իսկ ծնողները հպարտությամբ ու կարոտով սպասում էին իրենց որդուն։ Սակայն 2020 թվականի աշունն իր հետ տարավ բոլոր մայրերի սպասումները։ Այդ սպասումների մեջ էր նաև Խաչատրյանների ընտանիքը։ 2020 թվական սեպտեմբերի 27, այդ օրը երբեք չի մոռացվի։ Այդ չարաբաստիկ օրը դրոշված է մեր սրտերում 44 օր։ Այդ օրերը եղան մարդկության ամենադաժան, ամենադժգույն, ամենացավոտ, ամենախոցելի օրերը։ Պատերազմ ամենադաժան աշխարհիս երեսին, որ ճանապարհին չի խնայում ոչ ոքի, մի ամբողջ սերունդ ընկավ, կոտորվեցին, նահատակվեցին մեր լույս տաները, որ մենք ապրենք ու ապրեցնենք բոլորին։ Խոնարհվում են բոլոր տղաների առջև, ովքեր իրենց կյանքն են տվել հանուն հայրենիքի, հանուն մեզ, հանուն մեր ապագայի, հանուն մեր վաղվա օրվա։ Կյանք բոլորիս կյանքի համար։ Մի ճանապարհ քո պատվի համար, կռիվն է քո արդար, մահնել թե գտնես, հողը ծուր գրկես, չափսոսաս կյանքիդ համար, անաղարտ ու սուրբ է հողը հայրենի, թող խոսենք նորից լեզվով մեր մայրենի, քո շնորհիվ զինվոր հաղթանակ մի նոր, կռիվը քո կռիվն է մեր, բայց դու դաշտում հերոս զինվոր, քեզ ամեն մի հայն է պաշտում, դու գնացիր, որ մեզ բերես խաղաղ երկիր, ու քո շնորհիվ նորից ունենք մեր հայրենի։ Զարկը քո ազոր, դժնամուն անզոր, ծնկի պիտի բերի, ուշնու կամքը քո կան է այսօր, հաղթած կռիվների ձեռքերում է քո գիշերը մեր խաղաղ, հաղթանակը մոտ է դիմացիր արձակ, պիտի ծածանվի դրոշացվի, կռիվը քո կռիվն է մեր, բայց դու դաշտում հերոսի որ քեզ ամեն մի հայն է պաշտում, դու գնացիր, որ մեզ բերես խաղաղ երկիր, ու քո շնորհիվ նորից ունենք մեր հայրենի։
Բացակա Բար Որն էի սպարայգայում իր մեջ պատել է անասելի մի վիշտ Գիտեք Սա մակապարտեզի, դպրոցի կամ էլ համալսարանի բացակա չէ Որ այսօր չլինի իսկ վաղը ներկայանա պատրաստ Չէ, ամենևին Սա մի այնպիսի բացակայություն է, որ կոկորդդ կրծելով ստիպում է սպասել Սպասել, վստահ լինելով, որ էլ երբեք չես դնի ներկա Հա, բայց այսքան շատ բացակա Իսկ գիտեք, որ ներկաներն էլ են զոված Չէ, որ պայքարել են ցավի դեմ ու զոհվել հոգու խորքում չկարողանալով հաղթահարել ցավը Այսպես զոհվեց նաև մեր Գագիկը Իսկ գիտեք, որ հիմա քաղաքի ցանկացած անկյունում, ցանկացած փողոցում, ցանկացած բակում պետք է լռություն տիրեր Պետք է ամեն քայլափոխի ոտնաթաթի վրա քայլողներ լինեին Բայց ինչ է իրականում կատարվում Մեծ աղմուկ, աղաղակ, ժպիտներ, ծիծաղ Բայց ոչ լրություն ինչ արած Իսկ անգարներում դեռ սպասում կա Կներեք մեզ տղերք Բարձր աղմուկի, ժպիտի, ծիծաղի համար Բայց մենք պետք է ապրենք, որ դուք ապրեք Մենք պետք է ապրենք, որ դուք բացակա չստանաք Որ դու բացակա չստանաս, մեր Գագիկ Ես պիտի լինեմ արթուն կանգնած խրամատում Հայազգիս համար պաշտպան լինեմ թե կուզանքում Ոգիները պապերից ինձ արդարաջ Ես գնում եմ առաջ միայն առաջ Երկրիս պաշտպանեմ ես կաչ Երկինք տապելա, սիրտես լեցվելա Կարոտով իմ հորի մոր Երկինք տապելա, սիրտես լեցվելա Կարոտով իմ հորի մոր Ութող հանգիս կնի մայրս Ես կտամ թե կուզիմ կյանքը Սահմանին եմ ձեզ համար եմ աղոթում Ութող հանգիստ կնի մայրս Ես կտամ թե կուզիմ կյանքը Սահմանին եմ ձեզ համար եմ աղոթում Կպաշտպանեմ ամեն գնով իմ հայազգի Որ հանկարծ մոտիկ չգա մեր տանը թշտամի Ես ունեմ կողքից կանգնած մի լավ ընկեր Ու տանը սպասող սիրող սրտեր Ախերնեք հիմա մայրս ինձ գրկեր Երկինք տապելա, սիրտես լեցվելա, կարոտով իմ հորի մոր Երկինք տապելա, սիրտես լեցվելա, կարոտով իմ հորի Հանգիստ կնի մայրս Ես կտամ թե կուզիմ կյանքը Սահմանին եմ ձեզ համար եմ աղոթում Ութող հանգիստ կնի մայրս
ես կտամ թե կուզիմ կյանքը, սահմանին եմ ձեզ համար եմ աղոթում։ Հերոս Գագիկ, դու մեր քաջ տղա, քո այդ անունը հավերժ պիտ մնա, քեզ բոլորս էլ հիշելու ենք միշտ, չէ որ մեզ համար կյանքը տվեցիր, դու մեր լավ ընկեր, բարի, շատ համեստ, ինչու Տեր Աստված, այդպես վարվեցիր, մեր Գագիկին քո գիրկը կանչեցիր, չէ որ դեռ շուտ էր, նոր կյանք պիտ մտներ, և բարի հոգով կյանքեր պարգևեր, բայց արարչի դեմ մենք շատ անզոր ենք, ու հիշողությամբ պիտ ամփոփվենք, խնդրենք Տիրոջը, որ իր մոտ պահի, չէ որ դու դրան շատ ես արժանի։ Ու ոչ մի ծառ հանուն հարգանքի չդադարեց ծաղկելուց, ու ոչ մի ծով հանուն վշտի չդադարեց փրփրելուց, կարծես ոչինչ էլ չի եղել, կյանքը շարունակում է շարունակվել, կարծես մեծ ձորերը հայոց փոքր աշխարի մի մակարդակ չեն բարձրացել տաք մարմիններով իր որդիների, Աստված տվեց, Աստված էլ վերցրեց, չէ, ինձ ուրիշ մխիթարանք դուր Տեր, հոբինը ինձ չի սփոփում, այլ թողնում է հարցեր, ախր հասկացիր, եղբայր եմ կորցրել, երբեք չտեսած, չիմացած եղբայր, ես գոնե եղբայրք, այն մյուսը որդի, լավ էլ իմացած, կյանքից շատ սիրած, մեկ ամուսնուն, այն մեկն էլ սիրուն, մյուսն էլ սպասում է, թե հայրը կգատուն, ներիր, հանդուգն եմ այսօր աղոթքումս, ներիր, որ կարող եմ, բայց չեմ ուզում սփոփվել, քանզի դառնում է, հաղթում է մեղքը զգացմունքիս, չնայած ինչ հաղթել, ուղակի լրեցնում եմ, ինձ սփոփանք պետք չի, ինձ մի բարձ դուր Տեր, որ կհարգի քնելու բնականոն իրավունքս, այլապես քարից չոր են բոլոր բարձերը, իսկ քարերը փափուկ են, դրանց վրա քնել են հերոսները, վերցրու նրանց քեզ մոտ, նրանք արժանի են քեզ, ու երբ ես էլ գամ, ինձ ծանոթացրու, միայն մի բան ունեմ նրանց ասելու, երկար ու խրթին հայերեն մի բառ, շնորհակալություն, թե ներողություն, իսկ կարելի է երկուսն էլ ասեմ, ինչ նրանք դրա կարիքը չունեն, ինչ լավ է, որ նրանք քեզ մոտ ոչինչի կարիք, այլևս չունեն։ Լուր ասում է հողը հայրենի, հայզին որ քեզ փարքու երանի, դու վար օրինակ ես որ նորից, հերոսներ ծանվում են հայ մորից,
Ես ուրախ, խաժաճ, մեր սիրուն գագիկ, հիշում ենք մենք քեզ ամեն օր, դու արծվի նման սուրացիր բարձրում, աչքերդ փակեցիր չքնաղ Արցախում, դու մեր գագիկ, ճամփորդ ավերժի, դու լավ օրինակ քաջ, վեհ հերոսի, խառնվել են արցուն և հպարտություն, մեզնից յուրաքանչյուրն է քեզ շատ ափսոսում. Եվ երբ բարբարոս անարբ թշնամին, զենքով սպառնաց մեր հայրենիքին, հերոս Գագիկը կռվեց ամբարան, որ ամուր մնա հողը հայկական. Կռվեց ու զոհվեց, խառնվեց հողին, գնաց հանդիպեց մյուս հերոսներին. Անունդ Գագիկ, մենք չենք մոռանա, քաջարի հերոս, մեր անուշ տղա. Գնացին չկան, տղաներն են քաջ, կապույտ աչքերով, խաժակն սևաչ, և նա, որ պիտի բժշկեր մարդկանց, սպանվեց հանկարծ, և նա, որ պիտի գրեր թանակով, գրեց արյունով, գրեց իր կյանքով, նա, ով հող պիտի մշակեր էլի, հող է երևի, նա, որ ուզում էր քարով կառուցել, մի քար է դարձել, նա, որ ուզում էր իր մորը գրկել, մայր հողն է գրկել, նա, որ պատմաբան կդառնար գիտուն, դարձավ պատմություն. Գնացին չեկան, տղաներն են քաջ, կապույտ աչքերով, խաժակն սևաչ, իսկ եթե չեկան, որտեղ են նրանք, որտեղ լավ սիրտ կա, այնտեղ են նրանք. Մայրը նշում է ծնունդ որդու, իսկ Գագիկ որդին զոհվել է մարտում. Լուսանկարն է դրված սեղանին, որ միակ լույսն է և սպեղանին, հին ընկերներն են նստել գլխահակ, իսկ մի աթոռը մնում է դատարկ, մայրը ստիպում է, որ երգեն, ծնձան, բայց սիրտը լալիս է անձայն, ծննդյան օրն է մինուճար որդու, որ քսանամյա զոհվել է մարդու, իսկ միթե աշխարհ սխալ կլիներ, եթե իր տոնին նա ներկա լիներ. Հարգելի հյուրեր, դուք այստեղ բոլորդ նստած եք ու տեսնում եք միմյանց, այսօր այստեղ ունենք ևս մեկ հյուր, ում ոչ մեկս չենք տեսնի, բայց կլսենք ու կզգանք նրա ջերմ ներկայությունը։ Էլ երբեք չեմ կարող ասել, մամ, դաժան ճակատագիրը զրկեց ինձ քեզանից գարուններ կանցնեն, բայց արդեն առանց ինձ, իմ անունը բոլորը կհիշեն, իմ անունը բոլորը կհիշեն, բայց դու, մամ, հանկարծ չկոտրվես, ռոպե անգամ քեզ դժբախտ չզգաս, քանի որ ունես քեզ արժանի որդի, կողքիդ կլինեմ հոգեպես, հանկարծ չհուսահատվես, ես երկնքից կնայեմ, իսկ դու ինձ ժպտա, գիտեմ քեզանից հեռանալով կոտրել եմ սիրտդ, բայց գիտես, մամ, սահմանը պիտի պահեի, քո և բոլորի համար, և պետք է ետ վերադառնայի քեզ մոտ, քանզի այս պատերազմը չթողեց խոստումս կատարեմ, իմ անուժ մայրիկ, իմ կյանքն էլ շատ կարճ եղավ, արեցի և հեռացա, որպես հերոս, շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ քեզպես մայր, հպարտանում եմ քեզանով, ճիշտ է, դժվար է դիմանալ այս ցավին, բայց դու պետք է դիմանաս, որ ես և իմ նման տղաները հասկանանք, որ հաղթանակած հեռացանք, ճիշտ է, ցավ թողեցինք ձեր սրտում, հուշեր ձեր կյանքում, որ ամեն ակնթարթ հիշելուց սրտները տեկրկին կոտրվում, բայց ուժեղ եղեք, քանզի մենք հպարտ և հաղթանակած հեռացանք, հիմա դուք պետք է ուժեղ լինեք, որ մեր վրեժը հատուցեք, համոզված եմ դու, մամ, և քո նման մայրեր կարող են հաղթահարել ցավը և շարունակել մեր վրեժը լուծել, մեր թափած արյունը չի կարող մոռացվել, և պատասխան կտան համոզված եղեք, և միշտ հիշիր, մամ, ուր էլ լինեմ, միշտ կողքիդ եմ, ինձնով ուժ հավաքիր և առաջ շարժվիր հանուն ինձ, որ երկնքից նայեմ և ժպտամ քեզ, քանի որ իմ մայրը ուժեր է, քեզ շատ եմ սիրում, իմ աննման, իմ անթերի, իմ հրաշալի, և մայր, և հայր, հավերժ քեզ սիրող, միշտ քո հերոս։ Ու
պատներ Կարունը մնաց կիսան երկիքներ ավականչում Անունը թավերջ գրվեց հերոս տղերքի գրքում Կյանքը կյանքի Ակցիներ այսօր մեր կողքին է հրաշալի անձնավորություն ով իր հոգեպերճանքով միտված է անմար փարոսի պես լույս սփրել մեր ազգի վայրի վերումներով ու տվայտանքներով լեցուն դարավոր երթի վրա ծոներքելով ազգափրկիչ մարտիրոսներին իրենց բարձունքին ու փառավորությանը վայել անգերազանցելի խոսքով ու երկդարձած մեղեդիներով այդ անձնավորությունը Մեր շատ սիրելի աշուխ սահանուշն է, մեր բոլորի կողմից սիրված մանկավարժը, քույր, ով նաև հեղինակ է արցախյան գոյապայքարի զոհասեղանին իրենց կյանքն անձնուրացաբար մատուցած սրբալույս նահատակներին անձնապես նվիրված 5 տասնյակից ավելի երգերի տեքստերը համառոտ կենսագրական տվյալներով։ Աշուխ սահանուշն այսօր նույնպես անակնկալ ունի մեզ համար, որը նվիրված է այսօրվա խորհրդին, մեր քաղաքի անմահացած հերոս, մեր շատ սիրելի Գագիկի հիշատակը հավերժացնող այս սուրբ մատուռին։ Երբեք ծնկի չգաք, հերոսներ, քաջեր ծնող մայրերը երբեք չեն ծնկել, սրբեք ձեր արցունքները, գոտեպնդվեք, Նրանք միշտ եղել են, կան ու հավերժ մեզ հետ են, ու կապրեն այնքան, որքան կապրի հայի ոգին, իսկ հայը դարերով պիտի ապրի տիրոջով, ուրեմն եկեք հանուն մեր հերոսների, հանուն իրենց ընտանիքների ու հարազատների, հանուն մեր հայրենիքի, հանուն այն հողի, որը ներկված է մեր հերոսների սուրբ արյունով, համախմբվենք այսօր հասական ժամին, Դառնանք բռունցք, հաղթենք ազգովի, դառնանք ազգովի, դառնանք այն ուժը, որը պիտի հաղթանակ բերի ու մեղմացնի կորստի ցավը։ 44-օրյա պատերազմի ժամանակ այո ծնվեցին շատ երգեր։ Շատ ցանկալի էր, որ հերոսական խրողդ երգեր գրվեր, բայց ինչ արած, ծնողների ցավը մեղմացնելու համար 60 երգ անհատական նվիրել են մեր հերոս տղաներին։
Գագիկ Խաչատրյանի ծննդյան տոնին եմ նվիրել այս երգը, որը հետո կհնչի։ Միգուցե Սուրբ Մատուռը նույնպես միացնենք։ Աշնան քամին ծրել ջուղել, կոտրել էր շիվեր դալար, լուսնաշաղ գիշերն էր փոշոտ, մշուշոտ էր միալար, ծածկել էին սև ամպերը կապույտներին ջին ջուխոր, լուսադեմին լույս էր մաղվում փոքրիկ ճեղքից ամեն օր, թեպետ մտամոլոր են աստղերը, չեն երևում փայլերը, անտարբեր են սև ամպերը, քմահաճ են քայլերը, բայց սև ամպի փոքրիկ ճեղքից կյանքի հույսներ լույս սփրել, վայրակ կամ ունենք սուլոցներ աշնան դառնություն բերել, վտանգավոր հովտ է փչում աշնան քամուց ծաղրարար, խելագարի պես է պարում պտույտ անում հողմարար, շրջում անաղարտ անտարով անհանգիստ հոգին ծարավ, ցերեկվա մթությունից ասես խավար է կաթում ավաղ, Արցախն էր օգնության կանչում, խավարից տնքում էր նա, պատերազմն է զարթնել նորից, ոչ ոք ոչինչ չի մանա, թաքցնում են ծնողներից հերոս տղեր քահանճար, Գագիկ Խաչատրյանն է այնտեղ միակ որդին, մինուճար, կատաղի մարտեր են մղվում իշխանաձոր վիհերում, Խաչիկ գյուղի առաջին գից Գագիկն այնտեղ էր կռվում, սխրանքները գործում անթիվ, նաև հասնում օգնության, մորս, հորս, լավ կպահեք, լավ կպահեք, ինչև գամ, անգութ քունը հեռացել է, գիշերը կանգ է առել, թշվառ երջանկությունն է լալկացել, մրկանման է դարել, ցավ են ապրում ահ մայրերը, ցավ են շնչում հայրերը, այս խեղկատակ աշնան բեմում բաժանված են դերերը, ավաղ ընկար ազգի հերոս այդ թեշ մարդում կատաղի, հիշատակը դվար կպահեն Գագիկ հերոս մեր բարի, դու ապրում ես մեր սրտերում ու կապրես հուր հավիտյան, անունդ փառքով կապրեցնենք արծիվ Գագիկ Խաչատրյան։ Սիրելի հյուրեր, իր սրտի խոսքն ունի ասելու Լոռու մարզի մարզպետի խորհրդական Տիգրան Հովսեփյանը։ Պարոն Նիկողոսյան, արժանապատիվ Տերհայր, Սպիտակի տարածաշրջանի զինքում հարգելի պարոն Գևորգյան, սիրելի ներկաներ, հյուրեր, մայրեր, քույրեր, եղբայրներ, ողջունում եմ բոլորիդ այսօր իրապես հուզառատ օր է, երբ միախառնվում են իրար և հպարտությունը, և թախիցը, և անմար կարոտը, բայց նաև այսօր պատմական օր է ոչ միայն նրանով, որ այստեղ հոցվում է այս մատուռը, որ այստեղ վեր է խոյացել ու կանգնած է այս մատուռը, պատմական է օրը նաև նրանով, որ այս մատուռը դառնալու է լինելիության ու ապրելու խորհրդանիշ։ Ժողովուրդը ասում է, չի մահանում նա, ով չի ծնվում, գալու են ժամանակ, երբ գուցե ոչ մեկ այստեղ չլինի, բայց բազմաթիվ հազարավոր հարցերին ի պատասխան այս մատուռը տալու է մի պատասխան, սա հայրենասիրության, սա կյանքի շարունակության ու լինելիության խորհրդանիշն է։ Այդ հայրենասիրությունը շատ հաճախ, հարգելի ներկաներ, մենք փորձում ենք փնտրել ավելի բարձր տեղերում, ավելի փորձում ենք վեհ գաղափար դրան տալ, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով այդ հայրենասիրությունը պետք է փնտրել մեր կենցաղում, մեր առօրյայում, մեր ամենօրյա շարժ ու ձևում։ Ու ես ուշադիր նայում էի պարոն Խաչատրյանը այս հուզումնառատ պահին, երբ կազմակերպչական հարցերով էր զբաղվում, բոլորին կոչ արեց, որ օրհներգի ժամանակ կանգնեն, ինչ է սա, եթե ոչ հայրենասիրություն։ Ես ուշադիր նայում էի Ուտիկին Պողոսյանը, ողջ ընթացքում չնստեց, մարմնավորելով հերոսացին մոր ուժեղ կերպարը ու ապրելու կամքը։ Մենք շնորհակալ ենք ձեզ հայրենիքին այս չափ հայրենասեր զավակ պարգևելու համար, բայց միևնույն ժամանակ չենք էլ մտածում, որ ձեր ընտանիքից այլ զավակ կարող էր դուրս գալ։ Շատ հաճախ մենք լռում ենք մեր հերոսներին հարգելու համար,
ես ուզում եմ բարձր ծափահարենք մեր հերոսներին, նաև ծափահարում են, ուզում եմ բարձր ծափահարենք, ու այս ծափերի ձայնը առերկինք մինչև գնա ու Գագիկը լսի ու իմանա, որ իրեն հիշում են ու իր գործը անմահ է։ Ծնունդը շնորհավոր, սիրելի հերոս, մեր սիրելի եղբայր Գագիկ։ Այսօր այստեղ է նաև արձակագիր, բանաստեղծ Նարեկ Պապոնցը, ով նույնպես իր սրտի խոսքն ունի ասելու։ Բարեցեց սիրելի հայրենակիցներ, ազգային պատկանելությունից զատ այսօր մեզ հավաքել է մի երևույթ, որը մարդկության բանականության սկզբից հետապնդել է մարդուն։ Ցավն է մեզ այսօր միավորողը, ազգային ցավը։ Թող այսուհետ լռեն պատերազմի փողերը, և թող այս ցավը այսուհետ որևիցե մեկը չափրենք։ Արեկնավար գորյուններ, ապագայի լուսապսակ ջահն ապահող սրբադասության արժանի քաջորդիներ, դուք Արարատի և Մրավի շնչով վեհացած, Հայաստան և Արցախ աշխարհների լույսով գերված արիաբազկ ու ամրազարք հայդուկներ, այսօրվա ներկան պարք ենք ձեզ, հավերժ խոնարհված ձեր սխրագործությունների, ձեր սրբադասված շիրիմների, ձեր սրբավառ հիշատակների առջև, և գալիքը ավերված էր, շղթայված և խեղված էր բախտ նայությամբ, և վտանգված էր ողջ հայության կյանքը, դուք, միայն դուք կարողացաք գալիք ավետող, խաղաղություն տարածող լույս ու ուշ սփռել մեր հոգիներում, ձեր լուսապայծառ կյանքով հանուն մեր կյանքի անսնասող դառնալ։ Աշխարհը լուռ էր, ողբում էր Հայաստանը, պատրվել էր աղ աշխարհի սիրտը, անզանգակ, անլեզվակ էր դարձել հայոց Սուրբ Օրանը, երբ մեզ վրա ուղել էին աշխարհում չթույլատրված զինատեսակներ, ֆոսֆորային, քիմիական զենքեր, լուռ էր աշխարհը, լուռ, չէ, տղեր, դուք էիք, միայն դուք մեր փրկության դուռը, մեր ապրելու ուժը, մեր վահանը, եղբայր, չկան բարեկամ ազգեր, կան դիվանագիտական շահ ու շահեր, որոնք հաճախ բախվում են իրար, հաճախ ավերվածություններ թողնում իրանց հետևից, հաճախ էլ կառուցում նոր պայծառ ապագա։ Դուք հաղթանակը ձեր շուրթերին անմահացաք, դուք չպարտվեցիք, չպարտվեց հայ ժողովուրդը, պարտվեց միայն ու միայն հայոց դիվանագիտությունը, որը միշտ կաղել է ու կաղում է։ Ես այսօր կանգնած եմ ձեր լուսապսակ հոգիների առջև, խոնարհվում եմ, խոնարհում ձեր հավերժական անմահության ուժ առած հոգիների առջև, Երանի մեկ օր գտնեմ ձեր կորցրած երազանքների ճանապարը և վերադարձնեմ ձեր կիսատ մնացած գարունները, Երանի, դուք անմահ եք, կակ, մեզ հետ եք, մեր սրտերում, մեր արյան ավիշներում, դիեզերական ձեր ծնունդով տրվել էր ձեզ հերոսական ճանապար, հերոս լինելը մեծ առաքելություն է, որը դուք պատվով կատարեցիք, ի գործ գաղափարի դարձակ հայրենիքի սիրո ջատագովներ, ազգի հավերժության խորհրդանիշներ, պահպանյալներ, խոնարհվում են ձեր հերոսական անցյալի, ներկայի և ապագայի առջև, խոնարհվում եմ, խոնարհվում եմ, խոնարհվում եմ։ Գագիկ Խաչատրյանի հիշատակին ևս գործ կա Հուշամացյանում։ Հող մաղացին դրած աղում է քամին, հոգուս մեջ բուսնած ունդերն այրենի, անցիր թաղցությամբ լեռների ծերպից յուրարծիվներ են կրկին սավառնում, աշնան նվակն է մեղմի քնչերգում, այն հին աշխարից եկած հայնը զոր, թվում է մի պահ հայկը նետաձիգ աղեղն է լարում իր նոր հաղթության, աշուն դու եկար կարմի շոր հագած, բայց սերդ վարման էլ մեզ չի գերում, թղբացած երկնի կամարն է կապել, ու քամին անթարդ ունդեր է աղում, դու եկար աշուն թաղցությամբ լեցուն,
սոսինչի ձայնում, լրել է, մարել, այնքան խոր վեր կա, ուլաց աղեկես, տխրադեմ աշնան դալկացած հոգում, աշուն այս տարի արև չբերեց, ոնարումս։ Այստեղ եկել է և իր սրտի խոսքն է ուզում ասել Քաջերի երթը բազմահատոր գրքի հեղինակ, բանաստեղծուհի արձակագիր Արփինե Սարիբեկյանը։ Շնորհակալություն։ Հայ ազգը դեր իր ձևավորման առաջին փուլերից միշտ պայքարել էր գոյության, հայրենասիրության և տարածքի համար։ Ինչի համար տարբեր ժամանակներում ունեցել ենք բազմաթիվ զոհեր։ 2020 թվականի աշունը շատ դառը հետ թողեց մեր յուրաքանչյուրի կյանքում, անջնջելի, ցավոտ հետք, որ յուրաքանչյուրս ապրում ենք մինչ օրս։ Կան ընտանիքներ, որոնք ունեն զոհեր, փորձում են փնտրել, գտնել կամ արդեն իսկ ունեն մխիթարության աղբյուրներ։ Գագիկ Խաչատրյանի ընտանիքից հավը կրկնակի է և անսփոփ, քանի որ նրանք այլևս չունեն մխիթարող և նրանց միակ մխիթարակը Գագիկ Խաչատրյանն էր։ Ուստի ես խնդրում եմ և միևնույն ժամանակ ներկայացնելով հերոսներին պահանջում, որպեսզի նրա ծնողները փորձեն մխիթարվել Աստծով և պայքարեն, ապրեն իրենց հերոսին անմահացնելու համար։ Ինքս Քաջերի երթ բազմահատոր գրքով ներկայացրել եմ հանրությանը շուրջ 1000-1200 հերոսի, գտնելով իմ առաքելությունը, նրանց թափված այրան դիմաց իմ առաքելությունը, որ նրանց ապրեցնեմ։ Ուստի խնդրում եմ ձեզ, յուրաքանչյուրը պարտավոր է ապրեցնել մեր հերոսներին, նրանց թափված այրյունը պետք է անօգուտ չմնա, և հավատում եմ, կգա ժամանակ, որ նրանց թափված այրյունը դառնալու է այրան գետեր, և հորդորելու է, մաքրելու է մեր թշնամիներին, մեր ոսողներին, մենք տոնելու ենք հաղթանակ, և երկնքում կրկնակի և եռակի ցնցություն է լինելու։ Շնորհավոր ծնունդդ, շնորհավոր երկնային ծնունդդ, Գագիկ Խաչատրյան։ Եվ ուզում եմ ձեզ համար կարդալ Գագիկ Խաչատրյանի նվիրված ստեղծագործությունը, որը տեղ է գտել Քաջերի երթ երկրորդ հատորում, Մահաբեր աշուն։ Աշխարը գլխիս փուլ եկավ կարծես, երբ որ իմացա, որդիս էլ մեզ հետ չես, վշտից ու ցավից դարձել եմ անտես, անգիտակցաբար դեռ սպասում եմ քեզ։ Ախ, Երանի կանգներ ժամանակն անգութ, Մահաբեր աշունն այդպես էլ չգար, կյանքը մեզ համար ախ ունենար գութ, միակ մարդ որդիս մարդում չզովեր տուն գար, կրվել էին որդին Քաջաբար, փրկելով կյանք էր զինակից ընկերների, ատեսի հարվածից ընկել է հերոսաբար, հանուն մեր վաղվա վե հայրենիքի։ Խոնարումս քեզ, Քաջարի մարդիկ, փրկեցիր կյանքեր քո կյանքի գնով, աշխարհն էր անտարբեր նույնիսկ մարդիկ, ներկվեց սամանը որդուս այրունով։ Մահաբեր աշուն, ախ ինչու եկար, զավակներին դեպ երկինք տարար, ծնողներին կարոտ թողեցիր, հավեր սպասելով նրանք մնացին։ Խոնարումս ձեզ, Գագիկ Խաչատրյանի ծնողներ և մյուս ծնողները, հերոսացին ծնողներիս, ովքեր այստեղ ներկա են գտնվում, բոլորն էլ տեղյակ են, որ ես միշտ ձեր կողքին եմ, ցանկացած պահի, գիշեր թե ցերեկ, և իմ Քաջերի երթ էջով և գրկերով անմահացնելու եմ մեր անմահ հերոսներին։ Շնորհակալ եմ շատ հրավերքի համար։ Այսօր ի հիշատակ Գագիկ Խաչատրյանի նրա ծնողների ուժերով կառուցվել է մի մատուռ փոքրիկ եկեղեցի, որը կրում է Սուրբ Ամենափրկիչ անունը։ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի ունենք ամենուր, Արևմտյան Հայաստանում, Գյումրիում, Վրաստանում անգամ, իսկ այն մատուռները, որտեղ կատարվում է օծման արարողությունը, օծում են նաև 16 սյուները, որոնցից 12 առաքյալներ են և 4 ավետարանիշները՝ Պողոս առաքյալ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Մաթեոս և Հովանես, որոնք հիմքն են եկեղեցու և սյուներն են և կպահեն եկեղեցին կանգուն։ Ուրեմն այս փոքրիկ եկեղեցին նույնպես մի սրբավայր է,
որտեղ պիտի հանդիպենք Աստծո հետ եւ մեր հերոսները նույնպես ներկա կգտնվեն։ Թող սուրբ, մատուր, սուրբ ամենափրկիչ, մատուր երգի հնչյունների ներքո տեղադրեն խաչը։ Կանգ ոտ կտ մատուր տում նաղոտքի, վարհի շատակը պահելու գագիկ անվան, թող այցի գար էշտակը լույս գագիկի, ու հարդվահի մատուր բերո հույսի ճամճան, սվեն ամեն սյունը այս սուրբ մատուրի, իղծու երազներ կատարվեն ամեն տարի, մատուր այս թող որ լինի ամենափրկիչ աշխարհի, հանդիպման մայրը Աստծո հետ ու նրա գարի։ Գործ թող որ լինի մատուրը կանգուն, հավատով թող նայենք նրա գիշերու անգուն, թող առաքյալները լինեն հավատքի ուշսյան, ավետարան իչներ լինեն որ սուրբ լինիան, թող որոցվեն ամեն սյունը այս սուրբ մատուրի, իղծու երազներ կատարվեն ամեն տարի, մատուր այս թող որ լինի ամենափրկիչ աշխարհի, հանդիպման մայրը Աստծո հետ ու նրա գարի։ Ամեն տարի, մատուր այս թող որ լինի ամենափրկիչ աշխարհի, հանդիպման մայրը Աստծո հետ ու նրա գարի։ Թող որոցվեն ամեն սյունը այս սուրբ մատուրի, իղծու երազներ կատարվեն ամեն տարի, մատուր այս թող որ լինի ամենափրկիչ աշխարհի, հանդիպման մայրը Աստծո հետ ու նրա գարի, հանդիպման մայրը
սոր